Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի գործերով նորանշանակ փող տեղակալերի կաոսոնը կայցելի Հայաստան, Ադրբեջան եւ Վրաստան տարածաշրջանային գործակցությունը խթանելու եւ երկողմ հարցեր քննարկելու նպատակով։ Երևանում գտնվելու ընթացքում պետքարտուղարի փող տեղակալը նոյեմբերի 2-ից 4-ը կմասնակցի Հարավկովկասյան տարածաշրջանի ԱՄՆ առաքելությունների ղեկավարների համաժողովին, որին մասնակցում են Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում ԱՄՆ դեսպանները, նաեւ Կովկասյան բանակցությունների հարցերով գլխավոր խորհրդատու Անդրու Շոֆերը եւ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Վաշինգտոնյան գրասենյակի փոխտնօրեն Ալեքսանդր Սոկոլովսկին։ Համաժողովի մասնակիցները ներքին քննարկումներից զատ նաեւ հանդիպումներ կունենան Հայաստանի կառավարության եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Գլազգոյում այսօր կշարունակվեն մասնակից երկրների նախագահների եւ կառավարությունների ղեկավարների ելույթները կլիմայի փոփոխությանը դիմագրավելուն անհրաժեշտ հրատապ քայլերի վերաբերյալ։ Գլազգոյի համաժողովը նպատակ ունի մշակել կլիմայի փոփոխության դեմ պայքարի համաձայնեցված գործողությունների ծրագիր։ Այսօր նախատեսված է նաեւ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի ելույթը։ Իսկ մինչեւ այդ նախագահը գագաթնաժողովի շրջանակում զրույցներ է ունեցել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի, Մոնակոյի արքայազնի Կատարի Էմիր Շեյխի, Եգիպտոսի, Սերբիայի, Կիպրոսի, Արգենտինայի, Չեռնոգորիայի, Ղրղստանի նախագահների, Հնդկաստանի, Իտալիայի, Կանադայի, Ավստրալիայի, Լիբանանի, Լյուքսեմբուրգի, Շվեդիայի վարչապետների, Ավստրալիայի կանցլերի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Դատական բարեփոխումների ընթացքը հետհեղափոխական եւ հետընտրական Հայաստանում խորագրով մասնագիտական քննարկում էր այսօր կազմակերպել արդարադատության նախարարությունը։ Հանդիպման նպատակներ ի վերջո տալ եւ ստանալ բոլոր հարցերի պատասխանները կապված 6-5-ի գործընթացի իրականացման հնարավորության հետ, նաեւ հասկանալ արդարադատության եւ դատական համակարգում արկախնդիրներն ու դրանց հնարավոր լուծման տարբերակները։ Նախարար Կարեն Անդրեասյանի խոսքով 6-5-ի գործընթացը դանդաղում է, քանի որ մասնագետների մի խումբը կարծում է, որ ներկա օրենսդրությամբ հնարավոր է իրականացնել այն, իսկ մյուս խումբը գտնում է, որ դա կհակասի մեր սահմանադրությանը։ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջահանգիրյանն էլ իր խոսքում ընդգծեց, որ սահմանադրությունը հնարավորություն է տալիս դատական իշխանությունում 6-5-ի գործընթացն ավելի արագացնել, գնդակը օրենսդիր մարմնի դաշտում է։ Այսքան մասնագետների, այսքան գերատեսչությունների ներկայացուցիչների ներկայությունը այստեղ վկայում է այն մասին, որ վեթինգի կամ դատական բարեփոխումների թեման շատ ակտուալ է եւ այդ իսկ պատճառով մենք փորձել ենք այսօր մի սեղանի շուրջ հավաքել այսքան տարբեր բնագավառներում գործող մեր մասնագետներին եւ մոտ 3 տարի չարչրված այն թեման, թե ոնց եւ ինչպես եւ երբ պիտի վեթինգ լինի Հայաստանում, հուսով եմ այսօր այդ քննարկմանը կդրվի վերջակետ։ Քննարկման հիմնական խնդիրը եղել է իմ գոնե համոզմամբ այն, որ մասնակիցների մի խումբը գտնում է, որ ներկայի սահմանադրությունը թույլ է տալիս իրականացնել վեթինգ առանձին օրենքով, առանձին մեխանիզմով, իսկ մասնակիցների մեկ այլ խումբ գտնում է, որ դա ներկայի սահմանադրությամբ անհնար է։ Սահմանադրությունը իր տասնյակ եւ հարձավոր խոցելի երթերի կետերով հանդերձ մի շատ կարևոր դրույթ է պարունակում 164-րդ թվականի 6-րդ մասի վերջի նախադասությունը պետք է խնդրեմ ընթերցեք, եթե ձեր ձեռքի տակ կա, նա հնարավորություն է տալիս դատական օրենսգրքով սահմանել գործող դատավորների համար անհամատեղելիության լրացուցիչ պահանջներ։ Այսինքն սահմանադրական օրենքը կարող է գործող դատավորների համար անհամատեղելիության լրացուցիչ պահանջներ սահմանել։ Եվ կոպիտ ասեմ, հիմա օրենսդրի խնդիրն է, թե անհամատեղելիության լրացուցիչ պահանջները կամ պայմանները ինչպես մենք կմեկնաբանենք։ Եվ սա այն սահմանադրական լծակն է, որը ես էլ ինչ եմ հոգնել 15 թվականից հետո բազմիցս բարձրաձայն դրել, պարոն նախարար, որ հնարավորություն է տալիս այդ ձգտման, այսպես ասեմ, գործընթացը մի քիչ ավելի արագացնել։
Հայաստանում 2021-ի հունվարին և հոկտեմբերին հավաքագրված հարկային եկամուտները նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ աճել են 12.7%-ով։ Այս մասին հայտնի է դարձել արժտնտեսական ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում կայացած բյուջետային քննարկումների ժամանակ։ Պետնախագահ Ռուստամ Բադասյանը ազգային ժողովում նաև աննախադեպ ցուցանիշ է ներկայացրել։ Աշխատատեղերի քանակը, որի վերջի թարմ տվյալը սեպտեմբեր ամիսն է, հարկման բազա ունեցող անձանց թվականակը կազմում է 651.141 թիվը այդպիսինն է, և սա պատմության մեջ բացարձակ ռեկորդ է, այսինքն երբեք այսքան ակտիվ եկամտային հարկ վճարող անձ չենք ունեցել, և հարկման բազան հասել է անձի հաշվարկով միջին աշխատավարձը 223.137, և ընդհանուր հարկման բազան կազմել է 145.294 միլիարդ։ Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության թեկնածու Արթուր Ղազինյանը 10-րդ անգամ չընտրվեց արժեպաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Նշենք, որ ընդդիմադիր պատգամավորները կրկին ներկա չէին նիստին։ Եթե նախկինում սոցպաթեթի շահառուներն օգտվում էին 4 ծառայությունից, ապա նոր կարգավորմամբ նրանք այսուհետև կօգտվեն 8 ծառայությունից։ Այդ թվում ստոմատոլոգիա, մարզաառողջարանային և սպորտային համալիրներ, հիփոթեկային վարկերի մարում, մանկապարտեզների, նախակրթարանների, վճարների մարում։ Նոր կարգավորմամբ հանվել է նաև սոցպաթեթի ծառայություններից օգտվելու համար նույնականացման քարտը ներկայացնելու պարտադիր պահանջը։ Շահառուն ինքն է որոշելու ներկայացնել անձնագիր, թե նույնականացման քարտ։ Մյուս էական փոփոխությունը վերաբերում է սոցպաթեթի շահառուների ընտանիքի անդամների շրջանակի համալրմանը։ Եղբայր, քույր, եթե նույն հասցեում են բնակվում ծնողներ, հոգաբարձու, խնամակալ, անգամ պապ, տատ, այսինքն հաշվի առնելով ընտանիքի կառուցվածքը, փորձեցինք բոլորին հնարավորության պարագայում ներառելու, որպեսզի սոցպաթեթի շահառուները, եթե ցանկություն ունեն իրենց սոցպաթեթի շահառու գումարը կամ մի մասը նաև իրենց ընտանիքի անդամներին փոխանցեն այն առումով, որ իրենք օգտվեն այդ ծառայություններից, ապա այս որոշմամբ արդեն իրենց համար սա հնարավորություն է տրվելու։ Երևանում մեկնարկել է ծառերի աշնանային ետը, ետվում են նաև ճանապարհային երթևեկության նշաններին խանգարող ճյուղերը։ Երևանում մեկնարկել է ծառերի աշնանային ետը։ Պետք է ծառերին ուշ տան, ուրեմն ծերացած տերևները, ճյուղերը ետը, չորացած մասերը պետք է անպայման կտրվի, որ ծառը սկսի նորից վերակենդանանալ։ Անվտանգության ապահովման համար առաջնահերթ ետվում են այգիներում ու փողոցների մայթերում աճող ծառերը։ Պարտադիր ետման ցանկում են ճանապարհային երթևեկության նշաններին խանգարող ճյուղերը։ Առաջնահերթին մենք հեռացնում ենք չորացած ճյուղերը, բնականաբար, և այն ճյուղերը, որոնք որ խանգարում են մեր բնակիչների, պատուհաններին, պատշգամբներին կամ վթարային են տապալման վտանգ ունեն, դրանք հեռացնում ենք, բայց այդ ամեն ինչը անելուց զատ մենք պահպանում ենք տվյալ ծառի սաղարթը։ Յուրաքանչյուր ծառատեսակ ունի հետ իր սկզբունքը։ Աշխատանքներն իրականացվում են մասնագետների ցուցումով և հսկողությամբ, որպեսզի սխալ ետը չխախտի բույսերի աճը, չհանգեցնի ծառերի հիվանդությունների խորացմանը։ Գնդաձև ակացիաները, քանի որ իրենք ավելի նուրբ են, ասենք ձյան ծանրությունից, քամիներից ջարդվում են, մինչև կես մետր երկարությամբ կարճացրել ենք այդ բոլորը, բայց ոչ թե կլորացրել ենք, այլ պահպանելով իրեն նախկին ձև։ Կենտրոնական երթևեկությամբ ծանրաբեռնված փողոցներում աշխատանքները կազմակերպվում են հանգստյան օրերին։ Այս աշնանը նախատեսվում է ետել ավելի քան 8000 ծառ։ Հավաքվող փայտանյութը դասակարգվում և տեղափոխվում է պահեստ, որտեղից էլ բաժանվում սոցիալապես անապահով ընտանիքներին որպես վարելափայտ։ Նո թեթևացնում ենք ծառերը հիմնականում, չորը, թացը առանձնացնում ենք, այս վարելիքներ ուղարկում ենք նպատակին ծառայելու համար։ Մեքենամեխանիզմներն նոր, թե գործիքակազմն նոր, թե շտակշելը, քանի որ 79 թվականների մեքենաները չեն կարող համատել 2020 թվականի մեքենայի հետ։ Սանիտարական ետին զուգահեռ մայրաքաղաքում հատվում են անկենսունակ ու արդեն վթարային ծառերը։ Գարնանը դրանց տեղում կտնկվեն նոր ծառեր։
թվով ունենք մոտ 170 վթարային եւ 4 ծառեր, դրանք էլ են ներառված այդի շրջանակներում, դրանք պետք է հատվեն։ Հիմնական աշխատանքները ավարտելուց հետո անպայման կանրադառնանք նաեւ մանկապարտեզներին, դպրոցներին եւ բակային տարածքներին։ Քաղաքի կանաչապատման կարևորագույն սկզբունքը ճիշտ եւ ժամանակին տարվող խնամքն է, որն ապահովում է առողջ, փարթամ ու կանաչ բնություն Երևանում։ Անցնենք միջազգային լուրերին։ Երկու հուշկու պայթյուն է տեղի ունեցել Քաբուլի կենտրոնական մասում հիվանդանոցի շենքի մոտ։ Տեղի ունեցածի հետևանքով զոհերի եւ վիրավորների վերաբերյալ տեղեկություն դեռևս չկա։ Ի դեպ, այս պահին կենտրոնական այդ թաղամասում, որտեղ նաեւ գտնվում են օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցչությունները, փոխհրաձգություն է ընդանում հարցակվողների եւ երկրում իշխանությունը զավթած Թալիբան արմատական շարժման զինյալների միջև։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Ռուսաստանը պատրաստվում է երկու խոշոր ավիաբազա կառուցել Սիրիայի հյուսիսարևմուտքում։ Ռուս ռազմական փորձագետ Ալեքսեյ Լյոնկովը հայտարարել է, որ ամերիկյան ռմբակոծիչները չեն կարողանում ոչնչացնել Ռուսաստանի հակաօդային պաշտպանության համակարգերը Սիրիայում։ Հաղորդվում է, որ Ռուսաստանը Սիրիայի է ուղարկել 20 կործանիչ։ Լեհական վերլուծական կենտրոնները նշում են, որ Ռուսաստանը ատոմային ռմբակոծիչները տեղակայել Սիրիայում Համեյմիմ ավիաբազայում, դառնալով սպառնալիք ՆԱՏՕ-ի հարավային թևի համար։ Նրանք կարծում են, որ Ռուսաստանը կսկսի իր սադրիչ բարեկային թռիչքները միջերկրական ծովի վրայով։ Պաշտոնական Թբիլիսին հերքում է Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլի զինվորական հոսպիտալ տեղափոխելու մասին լուրը։ Այս մասին այսօր հայտարարել է Վրաստանի պատիժների իրականացման ծառայությունը։ Ավելի վաղ վրաց ընդդիմադիր գործիչ փաստաբան Նիկա Գվարամյան հայտարարել էր, որ իշխանությունները պատրաստվում են Սաակաշվիլին տեղափոխել Գորիի զինվորական հոսպիտալ, որից հետո նա կարևանգվի, իսկ դրա մեղքը կվերագրվի հարավային Օսիայից ներթափանցած հատուկ ջոկատայիններին։ Այն երկրները, որոնք ունեն զարգացած արդյունաբերություն, առաջնահերթ կերպով են կրում պատասխանատվություն կլիմայի փոփոխությունների համար։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հայտարել է, որ այդ երկրները կարող են կատարել կլիմայի մասին Փարիզյան համաձայնագիրը որպես մեծ քսանյակի անդամներ այս դարի կեսերին։ Մերկելը ներկայացրել է Գերմանիայում իրականացվող այն ծրագրերը, որոնք բերելու են վնասակար արտանետումների կտրուկ կրճատման։ Իսկ արդեն այս դարի կեսերին Գերմանիան դառնալու է վնասակար արտանետումների մասով չեզոք երկիր։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ մոտ ապագայում Ռուսաստանը կթողարկի կորոնավիրուսի բուժման համար նախատեսված դեղամիջոցներ։ Ըստ նրա, ներկայումս այդ դեղամիջոցները մշակման փուլում են։ Պուտինը նկատել է, որ կորոնայի համաճարակային բռնկումները տեղի ունենում այն դեպքում, երբ մարդիկ ժամանակին վերապատվաստում չեն իրականացնում։ Ֆիլիպիններում տեղի ունեցած հրդեհի հետևանքով մոտ 150 000 դեղաչափ հակակորոնավիրուսային պատվաստանյութ է այրվել։ Երկրի նախագահի մամուլի քարտուղարը հաստատել է տեղեկությունը։ Կորոնավիրուսի դեմ պայքարի հարցերով պետական մարմնի տվյալներով հրդեհը ոչնչացրել է AstraZeneca-ի պատվաստանյութի ավելի քան 9000 դեղաչափ, 14400 դեղաչափ Moderna-ից, 36000 Sinovac-ից և մոտ 89000 Pfizer-ից։ Թռչնագրիպի օջախ են հայտնաբերել Հարավային Կորեայում, ինչի պատճառով իշխանությունները վախենում են երկրի թռչնաֆերմաներում վարակի տարածումից։ Այդ երկրի Պարենի գյուղատնտեսության և անտառային տնտեսության նախարարության տվյալներով սա երկրում առաջին նման դեպքն է վերջին 7 ամսվա ընթացքում։ Այստեղ վարակի տարածման վտանգի նախազգուշական մակարդակը բարձրացվել է մինչև առավելագույնը։ Սահմանվել է լիակատար կարանտին վարակված թռչունների հայտնաբերման վայրից 500 մետր շարավղով։ Microsoft ընկերությունը դարձել է աշխարհի ամենաթանկ ընկերությունը, առաջանցնելով Apple ընկերությունից, որի բաժնետոմսերը կտրուկ գնանկում էին արձանագրել ֆինանսական հաշվետվության հրապարակումից հետո։ Ըստ այդ, Microsoft-ի կապիտալիզացիան կազմել է 244 տրիլիոն դոլար, իսկ Apple-ին 2407 տրիլիոն դոլար։ Երրորդ հորիզոնականում սաուդական Saudi Aramco ընկերությունն է 2100 տրիլիոն դոլար կապիտալիզացիայով։ Կորոնավիրուսի տարածման ռիսկը նվազեցնելու նպատակով Երևանից դիմակ դնելը պարտադիր է նաև հանրային բաց տարածքներում։ Free News-ի նկարահանող խումբը շրջել է Երևանի փողոցներում հասկանալու, արդյոք քաղաքացիները դիմակներով են և առհասարակ ինչպես են վերաբերվում նոր սահմանափակմանը։ Այսօրվանից հանրային բաց տարածքներում դիմակ կրելը պարտադիր է, բայց ինչպես նկատում եք, քաղաքացիներից քչերն են դրսում դիմակով շրջում։ Մեծամասնությունն առանց դիմակի է, իսկ մյուսները, եթե անգամ դիմակով են, ապա դրանք դրված են ոչ ճիշտ։ Բաց տարածքներում պարտադիր դիմակ կրելու պատճառը կորոնավիրուսով վարակվածների օրորի աճող թվերն են ու մահվան դեպքերը։ Չնայած նրան, որ առողջապահության նախարարությունից բազմիցս տեղեկացրել են, որ դիմակ դնելով խուսափում ենք վիրուսի տարածումից, այնուամենայնիվ Երևանում մեզ հանդիպած քաղաքացիները տարբեր տեսակետ ունեն։ Եթե պետքա պետք կրենք անպայման,
շատ դրական ենք ու բոլորս էլ պետք է կրենք։ Սխալ է, դիմակների կրումը սխալ է։ Դա բժշկական հատուկ ռեսպիրատորներ են, որոնք օգնում են։ Կոնկրետ այս 20 դրամանոց դիմակները ձևի համար են։ Այնքան էլ դրական չեն վերաբերվում, բայց եթե պարտադիր է, ուրեմն կրում ենք առանց որևէ բանի։ Ոնց որ ասենք, թե վերապահման անհրաժեշտ է, ուրեմն պետք է կրել։ Քաղաքացիներից քչերն են հավատում, որ դիմակները պաշտպանիչ դեր են կատարում։ Ուղղակի դրանք դնում են չտուգանվելու համար։ Տարբեր բաներ ես լսում, տարբեր բաներ են խոսում, եկ ասում են լավ, եկ ասում են վատ։ Կոնկրետ սիրտանոթային խնդիր ունեմ, բայց շնչայեղձելով հակնում եմ։ Հաստատ ինքը ինձ թվում է օգուտ չի տա։ Հակնելով եմ վարակվել, հիվանդացել առանց հակնելով։ Հակահամաճարակային կանոնները պահպանել և պատվաստվել, սրանք կորոնավիրուսի կանխարգելիչ միջոցներն են։ Մեզ հանդիպած մեծահասակ քաղաքացիները լուրջ չեն վերաբերվում պատվաստումների մասին բացասական կարծիքներին։ Ավելին, շրջանառվող հետպատվաստումային հետևանքների մասին խոսակցությունները համարում են միֆ։ Բացի օգուտից ինքը վնասի կարա։ Եթե որևէ մեկը ասում է դա վնաս է, ուրեմն բացառի տգետ ազնվորություն է, լինի բժիշկ, ակադեմիկ, թե կտվոր։ Մարդիկ սկսել են հավատալ ամեն տեսակի բամբասանքներին, բան եթե սպասենք 5-6 տարի փորձարկմանը, կարող է բնակության կեսը մահանա։ Իհարկե, պատվաստումը 100% չի ապահովում, որ չեք վարակվի, բայց համենայն դեպս ինչ-որ չափով հավանականությունը մեծացնում է, որ չի վարակվի։ Խոսակցությունները, թե պատվաստումները վտանգում են վերարտադրողական առողջությունը, երիտասարդներին ամենից շատն է անհանգստացնում։ Նրանք չգիտեն, որն է ճիշտ՝ պատվաստվել, թե ոչ։ Կարող է չստացվի, որ երեխա ունենան, չբերություն առաջացնի, այդպիսի բաներ եմ լսել, բայց մոտ 50-50 է, էլի չի կարելի հավատալ մի բանի, որը ապացուցված չի։ Մենք հենց ծնված ժամանակվանից է 6 ամսեկանից սկսում ենք պատվաստվել, եթե մենք այդ ժամանակվանից պատվաստվում ենք, հաստատ սա էլ ինչ-որ բացասական արդյունք չի ունենա, եթե ունենա, դրանք էլ հաստատ կունենային։ Հայաստանում կորոնապատկերը շարունակում է լարված մնալ։ ԵՄ չափանիշներով Հայաստանն այժմ գտնվում է վառվող կարմիր գոտում։ Պարտադիր դիմակ դնելու որոշումը գուցե մեղմի այս պատկերը։ Հիշեցնենք, որ բաց տարածքներում դիմակ կրելու պարտադիր պահանջը հանվել էր այս տարվա հունիսից։ Աննա Ղազարյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ ԱՄՆ-ում չափահաս բնակչության 70%-ը լիովին պատվաստվել է COVID-19-ի դեմ։ Միևնույն ժամանակ 80%-ը ստացել է պատվաստանյութի առաջին չափաբաժինը։ 5-ից մինչև 11 տարեկան երեխաներին պատվաստելու ուղղությամբ Ջո Բայդենի վարչակազմի ջանքերը լիովին կներդրվեն նոյեմբերի 8-ից այն պայմանով, որ հիվանդությունների վերահսկողական և կանխարգելման կենտրոնները նույնպես հանձնարարեն երեխաների պատվաստումը։ Իսկ ինչպիսին է կորոնավիճակը Հայաստանում։ Նոյեմբերի 2-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1232 նոր դեպք, 10281 թեստավորում, 1591 առողջացած, 62 մահվան դեպք։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 310629 դեպք, որոնցից 272332-ն առողջացած։ Փաստացի բուժում է ստանում 30551 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 6441 մահվան դեպքի արձանը գրվել, այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1305 է։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը և մարզական լուրերին, իսկ մենք կհանդիպենք առայժմ։